ես երկրորդ դուբլն եմ անում, որովհետև հենց ուզում եմ խոսամ, այս լյոչիկը ինչ որ բան է ասում։ В общем, ինչ եմ ասում։ Այն եմ ասում, որ գնում եմ Խորվաթիա, գնում եմ Զադար։ Ոչ, հասա Զադար։ Էն ա իմ սամալյոտը հետևն ա, տժիկ ա ստե, մի ուրիշ կարգի, շատ շոգ ա։ Ծովափնյա քաղաք ա։ Լիքը հանգստացողներ կան։ Եղանակը հենց հիմա 30 աստիճան ա։ Գլխարկ եմ ման գալիս, որ հագնեմ, որտեւ շատ ուժեղ արև ա։ Փոքր քաղաք ա իրականում, նայեցի ինտերնետով, բնակչությունը 70 հազար մարդ ա ապրում ընդամենը։ Շատ մաքուր, շատ կոկիկ, շատ հավեսով, լիքը ծաղիկներ, լիքը բուսականություն, տները շատ սիրուն, մարդիկ ժպտերես, պոզիտիվ ա ամենտեղ, ամենտեղ պոզիտիվ ա։ Այնպես որ հիմա ինչ եմ անում, հիմա գնում եմ ոտք քայլելով դեպի կենտրոն, ես կենտրոնից մոտ 3 կիլոմետր, այն կենտրոնից էլի 3 կիլոմետր հեռու եմ։ Մի քիչ երեկ երեկոյան կարդացի ինչ կարելի ա տեսնել, ինչ կարելի ա չտեսնել։ Հա, չտեսնելու բան չկա, սաղ տեսնելու ա։ Այսպես լիքը ծովախորշեր կան, սենց ջուրը շատ մաքուր ա, շատ, շատ։ Պլաժները սենց այսքան քարքարու չեն, որտեղ լողանում ենք, բայց բանը, նես չի որ մաքուր ավազ ա, բայց շատ մանր քարեր են, մանր, էլի, որ քարեր են պլաժները։ Ընդհանրապես չես նեղվում քայլել։ Հասկացում եմ, որ կենտրոնը էն ա, խոշորացնեմ, ոնց որ գնում եմ, կենտրոնն էլ ա իմիջիայլոց, թերակղզի ա, որ էս ինչ ա, շուտ, վիկինգների նավը գտա, հրեսա վրեն չեմ անում, ձեզ երևում ա, թե չէ, գրած ա վիկինգ։ Ես այն վիկինգների կինոյի մեջի վիկինգների նավն ա։ Ժողովուրդ ջան, էս երևի կռուտոյ պարկովկեն ա, կռուտոյ նավերի կռուտոյ պարկովկեն ա, հələ նայեք ինչեր են կայնած։ Էսի մուչոյի նավն ա։ Էսի Բամբինայի նավն ա։ Էսի Վիվալդի, օր էսի ուշքուշ ա։ Իմ հատ լոդկա վրեն ունի, արա։ Չոչոյի նավն ա, Ջորջթաուն, օր էս, որ Անգլիայի ցայգ էսի, Անգլիայի դրոշն ա վրեն։ Պրոստը փաթաթած չի երևում։ Շնաց լստե։ Բլու Մարա երկուսը, արա։ Օր էս որտեղի դրոշն ա։ Վերևի անկյունում Անգլիայի բանն ա, բայց չեմ ջոգում որտեղի, որ երկիրն ա։ Օր էս չկա կիլոմետր։ Ուրեմն նայեք, ժամը 7-ից մինչև 11-ը իրիկունը, ստե մի հատ ձյաձ կա։ Այդ ձյաձը ինչ ա անում։ Այս կետից անցկացնում ա էն կետը, չգիտեմ, 100 մետր ա, էլի նավակ, հələ նա ձյաձը կա, կրա, սպասեք, խոշորացնեմ դեղին նավակով, հա, հրեսա։ Էն ա պասաժիր ա վերցնում։ Ուրեմն ինչի ա հենց տեղից այնտեղ անցկացնում։ Նա կենտրոնն ա, կենտրոնը որն ա, հին Զադարն ա։ Ես որպեսզի են գնեմ այդ հին Զադարը, ժողովուրդ ջան, այս ինչ շախտեք են մտնում, հեն, տեսնում եք այն հեռվում կամուրջը, այդ կամուրջն ա, միակ տարբերակը իմ համար ընկնելու այնտեղ։ Որպեսզի տենց կռուկ չանեմ, ձյաձը, այն ձյաձը, անցկացնում է այն ափ, որ դու այդքան չպտտվես։ Սա էդ ա։ Ժողովուրդ ջան, հասա կամուրջին, որ պետք է անցնեմ հին քաղաքը, հիշում եք այն մայակը, այնտեղից եկա հասա ստե։ Երևի արժեր պապին փող տալ անցնել։ Իրականում տես կարճ չէր ճանապարհը, մի քիչ սենց խուճուճ ճանապարհ էր, էս էլ մեր կամուրջն ա դեպի քաղաքը, ամբողջ հին քաղաքը, տեսեք, պարիսպապատ ա այսենց։ Դեռ հնուց մնացել ա այս պարիսպները, լավ էլ պահպանել են, սենց շատ երկար գնում ա այդ պարիսպը, սենց։ Գնանք, գնանք հին քաղաքը ուսումնասիրելու։ Կարծում եմ, որ այսօր հիմնական բոլոր հետաքրքիր վայրերը կտեսնեմ։ Այս հենց այս դարպասներով, սենց դարպասներ մի քանի հատ կան իրականում։ Հա, մտնում ենք հին քաղաքը։ Բայց շատ սիրուն է։ Սենց կինոների մեջ եմ տեսել այն բանը, Բրլիանտովая ռուկայի մեջ։ Կարող է ստեղ սայթաքեմ, ընկնեմ մի հատ։ Կենտրոնական հրապարակում եմ գտնվում, հին Զադարի։ Ստեղ պեղումներ են տեղի ունեցել, լիքը հետաքրքիր հայ բաներ են հայտնաբերել։ Ասում են, ինչ-որ մասեր կա, հələ դեռ պեղումները շարունակվում է, քաղաքի այն մասում տենց փակ տեղեր կար, որտեղ փակ էր, չէին թողնում մուտքը, երևում էր, որ ինչ-որ աշխատանքներ են գնում։ Ես ցույց եմ տալիս հետևի ֆոնում ինչ է կատարվում։ Հեսա կամերան կֆռացնեմ, նենց էլ կնայենք։ Էս էլ սենց կամերան։ Սենց ինչ որ դամբարաններ են գտել, հեսա դամբարաններ են իրար հետևից։ Բավականին շատ փակ բաներ կան, ինչ են ասում ռուսերեն, колодец, փակ են, բայց շատ կան տենց колодецներ։ Ասենք գնանք այն նեղ փողոցով, գնանք տենանք ուր են դուրս գալի։ Այսենց հիմնականում բացի այն հրապարակից, որ ցույց տվեցի, այսենց նեղ փողոցներ են, մանր-մունր խանութներով, ինչ-որ, սաղ միտված են դեպի տուրիստներին, սաղ սենց տուրիստական թեմաներ են էլի։ Այսենց։ Այս ձայնը որ լսում եք, այս տեղը կոչվում է Մորսկոյ Արգան։ Ջուրն է այս ձայնը հանում։ Ժողովուրդ ջան, եկել եմ, սենց մի հատ հետաքրքիր հրապարակում եմ, կոչվում է Արևի դիմավորման հրապարակ, արևին դիմավորելու հրապարակ։ Ինչ է ստեղ տեղի ունենում, մայրամուտը երբ որ լինում է, այս ֆոտոէլեմենտները ամբողջ օրը էներգիա են հավաքում ու ամբողջ գիշեր սկսում են այսպես լուսավորվել։ Ու ինքը սենց կլոր ֆորմա ունի, ոնց որ արևի ֆորմա ունի։ Մարդիկ գալիս են, ուրախանում են։ В общем, թեման հետևյալն է։ Քայլում էի, որոշեցի առավոտ շուտ ելնեմ, որովհետև ցերեկը շատ շոգ է անում, ու մի քիչ քայլեմ դեպի կենտրոն, էլի։ Կենտրոնում շատ բան կա տեսնելու, դրա համար գնում եմ դեպի ավելի շատ կենտրոն, սենց հին քաղաքը։ Ճանապարհին ինձ գրավեց մի հատ գրասենյակ, մտա ուղղակի հենց նենց մտա, ասեցի, ինչ հետաքրքիր տուրեր ունեք, ծովային տուրեր էին կազմակերպում։ В общем, գլուխս կերան, հա, կուտը տվին, կուտը կերա, ու հիմա ամբողջ օրով 9:30 ժամ, ժամը 9-ից սկսած, հələ 8:30 է, գնում եմ, չգիտեմ ուր։ Ինչ որ արագ բացատրեցի ստեղ, բայց գլուխ չհանեցի, թե ուր եմ գնում, ինչ ենք անելու, բայց դե երևի հետաքրքիր կլինի։ Ամեն դեպքում ծովը հետաքրքիր է։ В общем, շարժվեցինք, ժողովուրդ ջան։ В общем, կամաց-կամաց թափ ենք հավաքում։ Էս ուր նստեցի, էս ուր եմ գնում, ասեց 45 րոպե մինչև առաջին կանգառը։ Ու աչքիս էսի լավ արագընթաց նավ ա, կարգին արագություն ենք հավաքում, կամացից գնացինք։ Է, Աստված մեր հետ, ժողովուրդ։ Կանգնեցինք, չոկուն արեցինք, մի հատ նավ էր խորտակված, Ռենա հետևում երևում է, սուզվեցինք, մեզ մասկաներ տվեցին, տենց հավեսով չոկուն արեցինք։ Ժողովուրդ ջան, էսի վերջի կետն է, էս փարոսն է ու առաջին փարոսն է։ Էն կողմը всё, Իտալիան է։ Всё, էն կողմը էլ կղզիներ չկան, էնի Իտալիան է։ Մոտենում է ավարտին այսօրվա իմ շրջագայությունը։ Լավ էր, հավես էր, շատ բաներ տեսա, շատ բաների վրա զարմացա, սիրուն տեղեր եղանք, սիրուն ափեր տեսանք, քարանձավներ մտանք, խորտակված նավերը, նավերին մոտիկից տեսանք, էլ ինչ ասեմ, էքստրեմալ տեղեր եղանք, լավ էր, հետաքրքիր էր, ինչ եմ ուզում ասեմ, այս աշխարհում այնքան բան կա տեսնելու, էլի, իրականում, տեսնել, ման գալ, զարմանալ, ինչքան զարմանում ես, այդքան ապրում ես, այնքան ավելի շատ բան ես ուզում տեսնես։ Տա Աստված բոլորիս այդ հնարավորությունը ստեղծի կյանքում, որպեսզի շրջագայենք, տեսնենք, զարմանանք ու ապրենք։ Այսօր այսքանը, որ էլի հետաքրքիր բան լինի, կապի դուրս կգամ անպայման։